Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը կոչ է արել Հայաստանի իշխանություններին կենտրոնանալ առկա իրողությունների վրա Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ճանապարհային քարտեզ մշակելու համար։ Ըստ Թուրքիայի նախագահի, տարածաշրջանում այժմ նոր կարգ է հաստատվում։ Ժամանակն է մի կողմ դնել անհիմն հիշողությունները, ավելի լավ է գործել ելնելով ներկա ժամանակի իրողություններից, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահը նշել է, թե հիմա Փաշինյանը դա էլ է հասկանում, այժմ ժամանակն է իրատեսական հիմքի վրա ստեղծել նոր ճանապարհ պարային քարտեզներ։ Էրդողանը հույս է հայտնել, որ իր բարերով Հայաստանը կազատվի այն խավարից, որի մեջ իրեն ձգել է Սփյուռքը և կընտրի նոր սկիզբը ուղին պայծառ ապագայի համար։ Հնարավորությունների պատուհանը միշտ չի բացվելու և անհրաժեշտ է արդյունավետ օգտագործել պահը, ասել է Թուրքիայի նախագահը։ Թուրքիայի նախագահը կարծես փորձում է նոր սեպ խրել Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի առանց այն էլ բարդացած հարաբերությունների մեջ և տրոհում մտցնել։ Մեծի տան Կիլիկիո կաթողիկոս Սարհամ առաջինն է արձագանքել Թուրքիայի նախագահի հայտարարություններին. «Մի փորձեք Սփյուռքը հակադրել Հայաստանին, մենք մի ազգ ենք, մի պահանջատիրությամբ», ասել է Արամ առաջինը։ Օրերս Անտալիայի մայրաքաղաքում, Անտալիայի մայրավանքում Արամ առաջին կաթողիկոսի նախագահությամբ կայացել է Արցախի իրավունքների վերականգնման հրամայականը ընդդեմ Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականության խորագրով համագումարը, որին մասնակցել են միջազգային քրեական դատարանի առաջին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն, Հայաստանի նախին արտգործնախարար Վարդան Օսկանյանը, պատմաբաններ, միջազգային իրավունքի մասնագետներ, քաղաքագետներ Հայաստանից, Արցախից և Սփյուռքից։ Քաոսային իրավիճակ է նաև Հայաստանի պետության և Սփյուռքի տարբեր կառույցների, հատկապես հայ դատիգրասենյակների միջև համագործակցության ոլորտում։ Հայաստանն այնքան է սերտացրել հարաբերություններն արևմուտքի հետ, որպեսին երբևէ չի եղել պատմության ընթացքում, և սա առավելապես ժողովրդավարության հանահավատարիմ լինելու շնորհիվ է, քան Սփյուռքի կառույցների տասնյակ տարիների աշխատանքի։ Հայկական լոբիստական ամենաակտիվ թևը ազդեցություն չունի քաղաքական գործընթացների վրա Միացյալ Նահանգներում ու Եվրամիությունում, որոնք հարավային Կովկասում որպես հենման կետ հատկանշել են Հայաստանին ու Վրաստանին։ Սփյուռքյան այդ կառույցներից արձագանք չկա մինչ օրս ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Եռակողմ հանդիպմանը, որտեղ Արևմուտքը հանձնառություն է վերցրել աջակցելու Հայաստանի դիմակայունությանն ու ինքնիշխանությանը։ Բարթեն Հայաստանի իշխանությունների և եկեղեցու հարաբերությունները հոգևորականները ղեկավարում են բողոքի գործողությունները, օրինակ Տավուշի մարզում, իսկ երեք ջահերով երթից հետո ծիծեռնակաբերդում հավաքվածներին է դիմել արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանը, քաղաքական ելույթ ունեցել, գործող իշխանություններին մեղադրել այլազան մեղքերի, Հայաստանի շահերը դավաճանելու մեջ։ Այս ողբերգական իրականության և գոյաբանական սպառնալիքի առջև ուղղակի զավեշտական չասելու համար դավաճանական է տվում այն ինքնամոռաց, բայց նույնքան ինքնահավան մոլուցքը, որով Հայաստանի իշխանությունները և նրանց ձայնակցող հասարակական, քաղաքական, քաղաքացիական ուժերն ու հոսանքները լծվել են ֆուտ ադրբեջանական տանդերի հետ խաղաղության դարաշրջան կամ խաղաղության խաչմերուկ կերտելու ճարտարապետության։ Ժողովուրդ, կրկի հարց ունեմ ձեզ. Հնարավոր է արդյոք խաղաղության դաշինք ստեղծել Դահչի և Զոհի միջև։ Հնարավոր է համերաշխություն նրա հետ, ով ամեն օր ժխտում է քո գոյությունը, ով վիճարկում է քո ապրելու բնական և կենսական իրավունքը։ Իհարկե, ոչ և բյուր անգամ ոչ։ Հայատյած այս ուժերի հետ հայության համակեցությունը հնարավոր է միայն մեկ դեպքում, դա այն դեպքն է, երբ կհրաժարվենք մեր ինքնությունից, երբ կհրաժարվենք մեր արժանապատվությունից։ Այս պայմաններում հայ ժողովուրդը սկում է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այսօր 109-րդ տարելիցն է։ Ապրիլի 24-ը ոչ միայն հայոց ցեղասպանության անմեղ զոհերի ոգեկոչման տարելիցն է, այլ նաև հայության ապագայի մասին մտորելու առիթ։
Այդ շեշտադրումը արվել է պարբերաբար ամենատարբեր մակարդակներում, սակայն ցավոք սրտի մեզանում կա ապագայի մասին մտորելու խնդիր, որովհետև մտորում ասվածը չպետք է ենթադրի լոկ գեղեցիկ խոսքեր։ Մտորումը պետք է ենթադրի գործողությունների, անելիքների, քայլերի հստակ պատկերացում, որովհետև պատկերացնելի կամ ցանկալի ապագան առարկայանում է միայն այդ դեպքում։ Այստեղ է, որ Հայաստանում եղել է խնդիր ու գործնականում դեռ շարունակում է մնալ այդ խնդիրը։ Ըստ այդմ շարունակում է դեռևս հեռու մնալ ապագան, այն ապագան, որում պետք է բացառվի ցեղասպանությունը ոչ միայն որպես ողբերգություն, որը կարող է կրկնվել հայ ժողովրդի կյանքում, այլև բացառվի անգամ որպես ռիսկ, որ կարող է գոյություն ունենալ հայ ժողովրդի համար։ Եվ այժմ զրուցելու եմ վերլուծաբան Գագիկ Քամալյանի հետ։ Բարի օր, պարոն Քամալյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Քամալյան, իմ ներկայացրած տեղեկություններին փորձենք հետով ահերթով անդրադառնանք։ Նախ սկսենք Թուրքիայի նախագահի հայտարարությունից, հասկանանք, թե ձևակերպումը տարածաշրջանում այժմ նոր կարգ է հաստատվում։ Այս հայտարարությունը Թուրքիան հղում է ապրիլի 24-ի նախորդին, հասկանանք, ինչ է սանով ակնարկում, նշելով, որ Հայաստանը պետք է ելնի այդ իրողություններից։ Այստեղ կապ ունի ռուսական այսպես կոչված խաղաղապահ կոնտինգենտի դուրս գալը Արցախից օկուպացված Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի մեկնարկը։ Շնորհակալություն։ Գիտեք, անընդհատ մենք մոռանում ենք, որ 2020 թվականի անունալի պատերազմից հետո իրոք տարածաշրջանում ռազմաքաղաքական առումով իրավիճակ է փոխվել, այո, Թուրքիայի քաղաքական եւ ռազմական նշանակությունը Անդրկովկասում մեծացել է եւ բնականաբար Թուրքիայի նախագահը հենց այդ դիրքերից է խոսում։ Իշխանը Ռուսաստանի, մենք համարենք, որ Ռուսաստանը շատ մեծ ազդեցություն ունի Կովկասում, միանշանակ ավելի ասել, որ արդեն 2020 թվականից հետո Ռուսաստանը միանձնյա չէ այս տարածաշրջանում, եւ նաեւ վերջին իրադարձություններից հետո կարելի ասել, նաեւ արեմուտքը շատ մեծ ազդեցություն է սկսում տարածել տարածաշրջանի վրա։ Իսկ ինչու է ցեղասպանության այս տարելիցի կապակցությամբ Էրդողանը կատարում նման հայտարարություններ, դա զարմանալու չէ, դա նրանց ոչն է, նրանց նպատակն է։ Իսկ արդյոք արժե, որ Հայաստանը նմանատիպ հայտարարություններից հետո ինչ-որ իր համար նոր ելակ է տեղընտրի, իհարկե ոչ, Հայաստանը պետք է առաջնորդվի եւ առաջնորդվի իր կեսական շահերից ելնելով, հալբասարակշռված ավազ դրսեւորելով։ Պարոն Քամալյան, երբ մենք խոսում ենք ցեղասպանության մասին եւ դուք էլ մեզ միացել եք Սփյուռքից, Սփյուռքի մի մասն եք, ես կխնդրեի պատասխանել հարցադրմանը, թե հայկական լոբիստական կառույցները, սփյուռքյան կառույցները, որոնք մեծ աշխատանք են տարել, որպեսզի այս կամ այն երկրում հայոց ցեղասպանությունը պետական ճանաչման արժանանա, հետաքրքիր է ցեղասպանության ճանաչման տակ հիմա էլ, հա, ի՞նչ է դրվում այդ կառույցների կողմից, ի՞նչ բովանդակություն է դրվում։ Դա զուտ բարոյական պատմական արդարության, պատմական փաստի արձանագրումն է, թե սրատակ մենք դնում ենք բովանդակություն, ճանաչելով, ակնկալելով այնպիսի մեխանիզմներ, այնպիսի տնտեսական կառուցակարգեր այդ X երկրի հետ, իրավապահպանագրային բազաներ եւ այլն, որոնք անհնարին կդարձնեն ապագայում ցեղասպանության կրկնությունը հայ ժողովրդի նկատմամբ, հա, մենք կարող ենք հիշել ընդհանուր ամիսներ առաջ Արցախում ցեղասպանությունը, էթնիկ զտումը, եւ դրանից առաջ այդ հսկայական աշխատանքը լոբիստական կառույցների կողմից, ի վերջո ինչ է դրվում ցեղասպանության միջազգային ճանաչման բովանդակության տակ։ Առաջին հերթին եկեք արձանագրենք, եկեք հասկանանք ինչ է Սփյուռքը, հա, մենք միչեր չհասկանանք ինչ է Սփյուռքը, իրենից ներկայացնում, մենք չենք կարող որևէ կարգի դատողություն անել։ Առաջին հերթին եկեք Սփյուռքը մեկ ամբողջության մեջ չպատկերացնենք, հա, Սփյուռքը բազմաշերտ է, Սփյուռքը ձևավորման process-ն իրարից տարբերվում է, հա,
չի կարելի վերջին 20-30 տարիների ընթացքում Հայաստանից գաղթացներին համեմատել 100 տարի առաջվա ցեղասպանությունից մազապուրտ եղած մարդկանց հետ, ժառանգների հետ։ Դրանք լրիվ տարբեր կոնտինգենտներ են, իրենց սկսած իրենց մշակութային պատկերացումներից, կրթական պատկերացումներից, և երկրորդ Ռուսաստանում ապրող սփյուռքի և Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում կամ Մերձավոր Արևելքում ապրող սփյուռքերը, դրանք իրարից լրիվ ամբողջովին տարբերվող կոնտինգենտներ են, դրա համար չի կարելի սփյուռքը մեկ ամբողջության մեջ դիտարկել։ Ինչ վերաբերվում է թե ինչ է ուզում սփյուռքը, դե սփյուռքը բնականաբար այդ հին գաղթօջախները գտնվում են ավանդական կուսակցությունների ազդեցության ներքո, Հայդատը հենց հայ-ղափոխական դաշնակցության քաղաքական ծրագրերից մեկն է, իսկ թե հեռանկարում նրանք ինչ են ցանկանում տեսնել, ես դեռևս չեմ լսել մեկ բանախոսի կողմից, այդ տեսակետը ներկայացողների կողմից մեկ տրամաբանված հոս, թե վերջնական նպատակը նրանց ո՞ն է։ Ընդհանրապես կարելի ասել, նույնիսկ հասել ենք մենք նրան, որ շատ դեպքերում պետության, Հայաստանի Հանրապետության սուվերեն գոյության և սփյուռքի միջև հավասարության, այսպես ասած, նշան է դրվում, և դա սա աբսուրդ է, ոչ թե սփյուռքը, Հայաստանը պետք է առաջնորդվի սփյուռքի պատկերացումների համաձայն, այդ սփյուռքը պետք է առաջնորդվի Հայաստանի Հանրապետության պատկերացումների համաձայն, եթե պետությունը մենք կորցնում ենք, անկախությունը կորցնում ենք, մենք դառնում ենք պետականազուրկ մի ժողովուրդ, և ընդհանրապես արդեն կարելի ասել երկրորդական է դառնալու այդ ամեն ինչը, դրա համար չի կարելի այսպես ասած պատմականորեն ձևավորված զգացմունքների ատելությանը բերել և փաթաթել պետության կենսական շահերի վրա։ Ցավոք սրտի մենք դա թույլ տվեցինք, ցավոք սրտի մենք շարունակում ենք դա թույլ տալ, ինչը շատ լուրջ հետևանքների է բերում, և դրա հետևանքներից մեկն այն էր, որ մենք Ղարաբաղյան առաջին պատերազմի ավարտից հետո, հաղթական ավարտից հետո, կարելի ասել, չգնահատեցինք այդ հաղթանակի քաղաքական նշանակությունը, տրվեցինք զգացմունքներին, արդյունքում ստացանք 2020 թվականի ողբերգությունը, իսկ հիմա արդեն 4 տարի անց կրկին այդ նույն կոնտինգենտը շարունակում է նույն կերպով առաջնորդվել, չկա Թուրքիայի, Ադրբեջանի հետ խաղաղության որևէ նշույլ, որովհետև նրանք դայիչ են, մենք զոհ ենք, չէ՞։ Սա եթե նայենք քաղաքական տեսանկյունից, սա ցնորամտություն է պարզապես, չի կարելի պետության կենսական շահերին, կրկնում եմ, կենսական շահերի վզին փաթաթել այդպիսի զգացմունքային տեսակետներ։ Դուք շատ հետաքրքիր թեմա եք սրանով արծարծում, որովհետև մեզանում, այո, իսկապես այդ խնդիրը կա, մինչև այս պահն էլ կա, միշտ պետք գոյություն ունեցել, հա։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչու ենք մենք, թե տեղում Հայաստանում, թե սփյուռքում, մեր անձնական պատկերացումները, մեր անձնական էմոցիաները, մեր զգացմունքները փաթաթում պետության վզին, և կարծում, որ պետական քաղաքականության և ռազմավարության տրամաբանությունը պետք է ածանցվի մեր էմոցիոնալ ընկալումներից այս կամ այն իրադարձություններին, երկրներին ու երևույթներին։ Դա առաջին հերթին կապված է վերջի 30 տարիների հետանկախության շրջանի քաղաքական համակարգերի չձևավորման հետ, հա, մենք այդպես էլ լուրջ կառավարման քաղաքական համակարգեր չստեղծեցինք, դրա համար քաղաքական գիտակցությունն էլ մեր երկրում չզարգացավ, իսկ եթե հասարակությունը չի կարողանում հասարակության առաջնորդող այն էլիտաները, եթե չեն զարգացնում քաղաքական միտք, ապա դա պետությանը շատ վնասատու բան է դառնալու, հա։ Եվ այսօր մենք ականատես ենք լինում հենց դրան, որ այդ նույն էլիտաների մեծ մասը դեռևս չի կարողանում պատմության անցյալում տեղի ունեցող իրադարձությունների և ներկայիս իրողությունների մեջ տարբերություն դնել։
Պարոն Քամալյան, կխնդրեմ նաև ձեր կարծիքը հայտնել հայրաքելական եկեղեցու պարագլուխների վարքի եւ հայտարարությունների մասով, քաղաքական պրոցեսների առաջնորդություն, քաղաքական հայտարարություններ, կեղծիքի ապատեղեկատվության տարածում, նրանց կողմից, ինչպես նաև ընդհուպ մինչև պահանջներ Հայաստանի ղեկավարությունը հոգևորականներին հանձնելու։ Եթե որևէ բան էլ չիմանաս, չկարդացած չլինես, չվերլուծես, հարկանությամբ էլ չզբաղվես, միայն վերջի ժամանակներում եկեղեցականների եւ այդպես կոչված ազգային ուժերի, այսպես ասած, ելույթները լսելիս կարելի է հասկանալ, որ բնականաբար նրանք ռուսական դաշտում են գործում, հա։ Այս մարդիկ, ես չեմ ասում, որ այս մարդկանց միտումը այն է, որ վնաս հասցնեն հայ ժողովրդին, հա, բայց այս մարդկանց գիտակցության մեջ նստած է մի միտք, որ եթե մենք անընար է հայի եւ թուրքի համատեղելությունը նույն ռեգիոնում, մենք պետք է ուրեմն մտնենք ռուսական կայսրության մեջ եւ այսպիսով ապահովենք մեր ֆիզիկական գոյությունը։ Սա պարզ եմ ես նկարագրում, բայց նրանց ասացի հիմքը հենց սա է, նրանց ասում եք, եթե մերժում ենք այսօրվա բանակցությունների արդյունքում ընթացող գործընթացների, ինչ պետք է անենք, իրենք չեն բացատրում, բայց կարելի ասել ներկայացնում են, որ մեր միակ տարբերակը Ռուսաստանի կազմում հայտնվել։ Հա, եւ իզուր չէ, որ նույն 88-91 թվականների Ղարաբաղյան առաջին շարժման, այդ Ղարաբաղյան շարժման ժամանակ, եւ որը հանգեցեց նաեւ անկախության պրոցեսի, դաշնակցությունը մի պահ է եղել, որ դեմ է եղել անկախությանը, այսինքն նա համարել է, որ անկախությունը անհնար է, մենք չենք կարող անկախ գոյատևել եւ պայքարել դիմակայել Թուրքիայի ճնշումներին, դրա համար անհրաժեշտ է մնալ ռուսական կայսրության մեջ։ Եվ պատահական չէ, որ նաև հայ առաքելական եկեղեցին եւս քաղաքական տեսանկյունից գտնվում է դաշնակցության ազդեցության ներքո, եւ նրանց բոլոր հայտարարությունների հիմքում հենց սա պետք է տեսնել, նրանք քաղաքական առումով Ռուսաստանի ազդեցության տակ են։ Եվ ամենա աբսուրդը այստեղ այն է, որ հենց այդ նարատիվների գեներացնողը եղել է Ռուսաստանը, եւ հայ ժողովուրդը պատմական տարբեր փուլերում մորթվել է կամ Ռուսաստանի նաեւ մասնակցությամբ, կամ Ռուսաստանի թողտվությամբ, կամ Ռուսաստանի համաձայնությամբ։ Ինչևէ, մեջբերում անեմ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարից, նա նշում է, քարտուղարության վերլուծաբաններն ասում են, որ հարավային Կովկասում ուժերի հարաբերակցությունը կարող է փոխվել, եթե Հայաստանը դուրս գա հապկից, սակայն այս դեպքում կգործեն տարածաշրջանային անվտանգության այն գործոնները, որոնց ազդեցությունն այժմ բավականին դժվար է կանխատեսել ու հաշվարկել։ Մեկնաբանելով Հայաստանի եւ ՀԱՊԿ-ի միջև արճակատման հնարավորությունը, Թասմագան Բեդովն ասում է, անհրաժեշտ է հաշվի առնել կողմերի ռեսուրսային բազան եւ իրական հնարավորությունները, ուստի այս հարցը, եթե նույնիսկ այս պահին այն չի կարող ծայրահեղ հրատապ դասվել, վերլուծություն է պահանջում։ Շատերը նշում են, որ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի այս դիտարկումները պարզապես ուղիղ սպառնալիքներ են Հայաստանի Հանրապետությանը։ Միանշանակ սա սպառնալիք է, հա, եթե դուք դուրս եք գալիս ՀԱՊԿ-ից, մենք այլևս չենք կարողանալու զսպել, այսինքն պետք է նույն խոսակցությունն է, այն նույն կոնցեպտն է, որի վրա երկար տարիներ քաղաքականություն են կառուցել, այսինքն թուրքը մեզ մորթում է, ռուսը մեզ փրկում է, հա, նույն այս կոնցեպտը նորից շարունակվում է, այդ հոգևորականի ելույթը Ցիտերնակա Բերթում երեկվա, որ Զոյի եւ Դայիջի մասին, այդ նույն կոնցեպտ, հա, եթե մենք խորանում ենք, թե ինչ է պարունակում այդ արտահայտության, այդ արտահայտության մեջ ինչն է իրականը, հենց մենք գործ ունենք հենց այդ ասած թուրքը մեր ճշնամին է, մեր մորթողն է, ռուսը փրկողը, իսկ իրականում Հայաստանը պետք է, Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա կայացած անվտանգային համակարգ եւ զսպող մեխանիզմներ, որի համար պետք է առաջին հերթին դիվերսիֆիկացնել արտաքին քաղաքականությունը, տնտեսությունը եւ այլն, որի համար ժամանակ է պետք, եւ կան դրական միտումներ այդ ուղղությամբ։
Ռուսաստանի արտգործնախարարությունն է հայտարարություն տարածել, ասել հավաքական արևմուտքն Ուկրաինայից հետո ձգտում է ապակայունացնել իրավիճակը հարավային Կովկասում։ Ըստ ձեզ ինչպես։ Հետևյալն է, եթե դու որևէ քայլ կատարում ես Իշաքո պետության, նրանք դիտարկում են դա ի հակադրություն Ռուսաստան։ Այսինքն նրանք համարում են, որ Հայաստանը չպետք է ունենա կենսական շահեր։ Այդ արտահայտությունը ռուսաստանցի պաշտոնյաները անընդհատ շեշտում են, որ մենք 3 միլիոն հայ կա մեր երկրում ապրող, նրանք ոչ թե նշում են, որ այդ 3 միլիոն հային նրանք կներացնեն, այլ նրանք նշում են, որ դուք կարող եք այդ 3 միլիոնը, այդ 2 միլիոնը, որ մնացել եք ապրում եք Հայաստանում, շատ հանգիստ կարող եք դառնալ այն 3 միլիոնի նման մեր մաս, այսինքն նրանք ընդունում են էթնիկ հայի գոյությունը, բայց չեն ընդունում Հայաստանի պետականությունը, հասկանալով նրանք մեզ վերաբերում են ինչպես չեչեններին, ինչպես դաղստանցիներին եւ մնացած ազգերին, որոնք գտնում են ռուսական կայսրության տիրապետության ներքո։ Այդ դրամաբանության մեջ է նաև, որ Ռուսաստանը չի ճանաչում հերթխորհրդային տարածքում սահմանների գոյությունը։ Նրանք, եթե նայենք ռուս, այսպես ասած, բանախոսներին, որոնք մեծ կրեմելյան բանախոսներ են եւ ազդեցություն ունեն Պուտինի վարչակազմի վրա, նրանց նպատակը ուղափառ Ռուսաստանի վերականգնումն է, այդ պատմական Ռուսաստան ասվածի, եւ նրանք համարում են, որ այդ պատմական Ռուսաստանի տարածքը ահռելի մի զանգված է, եւ նրանք պետք է տեղ կանգնեն, որովհետեւ նրանք համարում են, որ այդ ժողովուրդները այսօրվա իրենց քաղաքակրթական մակարդակին հասել են Ռուսաստանի օգնությամբ, եւ նրանք պետք է տեղ կանգնեն այդ ամեն ինչին։ Եվ դրա համար չեն ընդունում ոչ Ուկրաինայի գոյությունը սուվերեն, ոչ Հայաստանի, ոչ Ռուսաստանի, այսօր Ադրբեջանի նախագահ այդպես հաղթանակներով արփած մտածում է, որ Ռուսաստանը իրենց սուվերեն գոյությունները ընդունելու, այդպիսի բան չկա, Ռուսաստանը հետխորհրդային տարածքի որևէ երկրի սուվերեն գոյությունը չի ընդունել եւ չի ընդունելու։ Այսինքն Պուտինի վարչակազմը, հա, որտեղ Ելցինյան Ռուսաստանից կարելի ասել որևէ բան չի մնացել այսօրվա Ռուսաստանը։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի վերլուծաբան Գագիկ Քամալյանի հետ։ Եվ շարունակում ենք, առաջարկում եմ շարունակել մենալ առաջին լրատվականի հետ։ Այսօր մենք ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցը, զոհերի հիշատակը, և հիմա տեղափոխվում ենք Ծիծեռնակաբերդ, որտեղ մարդկանց հոսքը չի դադարում, երկրի բարձրագույն ռազմաքաղաքական ղեկավարությունն արդեն եղել է Ծիծեռնակաբերդի բարձունքում։